Եկար։ Արի։ Դաշտերի հոտը։ Ասա դու դաշտերը բան թողել ես։ Դե դու ես բերել։ Բարձրունից։ Կասեմ բարձրունի։ Հա։ Ասա դու դաշտերը բան թողել ես։ Անցի, անցի նստի, գիշերը երկուսին եմ, է քնե։ Էդի բանն ա։ Հա, Գիշերը երկուսին եմ քնե, մի քիչ մաքրի։ Վայ մամա ջան։ Լավն ա, չէ՞։ Տարին արելով, քեզ գյուղերի լավն է։ Գյուղերինը լավն ա ալնում։ Հասունանալու տեղ ունի, այն որ ուզում ա, հələ ուզում ա որ խոսքեն, որ մի քիչ կոկոմի այդ վաղ, չէ՞։ Պնդանը, բայց դե հա, հա դե ոչինչ։ Լավն ա հոտը։ Հետևորդներ, բարի լույս, լույսը թող բարի բացվի։ Ես էլ մի հատ Ամալիայիս հետ կոֆե խմեմ։ Պիտի մաքրեմ, բա։ Չէ։ Կոֆե խմեմ ու անցնեմ ուրց մաքրելուն։ Մի հատ կարելի ասել հումոր պատմեմ։ Մի մարդ գնում ա աղի, հարցնում, ասում են, ուր ես գնում, ուրախ-ուրախ ասում ա, աղի եմ գնում։ Հետ գալուց էլ բան, ասում են, հա, այն որտեղից ես գալի, ասում ա, աղից, դե վեշը ծանր ա, չէ՞, բեռը, հիմա իմն ա։ Երեկ ուրախ-ուրախ ասի, գնում եմ ուրցի, հիմա հարցնեք, ասեք, որտեղից ես եկել, ասեմ, ուրցից, որովհետև այդ ամբողջը պետք է հատ-հատ քաղելը հեշտ էր։ Փնջում ես, դանակով քաղում ես։ Պետք է հատ-հատ մաքրեմ։ Դաժան ու դժվար աշխատանք։ Բայց դե ես սիրում եմ, որ ուրիշ գործ չունենամ, նստեմ, դանդաղ մաքրեմ։ Հələ զալը չես տեսել, մի կոլոնե դաղց եմ բերել։ Այնտեղ էլ փռել եմ մի մեծ տենց կույտ դաղց եմ բերել, սարի դաղց։ Ասա դու դա, սա դու դաշտերը բան կթողես, Նազո, չէ՞, Ամալիա ջան։ Դաշտերը բան թողի, դա քաղի բերի, խանութ էլ չի լավ, որի բերել։ Վայ, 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 դա մաքրել ներվելն է։ Բա ինչ, սիրում եմ, լուրջ սիրում եմ, ոնց որ էդ եմ սիրում, ամալ, մաքրելը, մարզա էլ որ մաքրեմ, սիրում եմ։ Բայց մարզայի է։ Հələ կգնամ մարզայի էլ։ Բայց որ ժամանակ չունեմ, այդ ա վատ, բայց պիտի անեմ։ Որ էսի չմաքրեցիր, չէ, հեչ ա ալնելու։ Հեչ ա ալնելու։ Ձեր գյուղն է, չէ, լավ կա։ Մի օր երթանք ձեր գյուղ։ Մի օր երբ ես գալի տանեմ։ Գյուղ, հա։ Ինձ կանչել են էս երկու օրը, տաքսի վերցեմ, եթանք, կգաս։ Ես էլ զանգում եմ, Ամալյան անհասանելի է, ասում ես հաստատ հեռախոսը չի դրել զարյադքի ու ինձ չի պատասխանում։ Այ։ Կոֆեն ալին, կոֆե խմենք, տեսնենք ինչ ենք անում։ Էդի մտը մաքրացի։ Հա, տերից ինչ սիրուն հրաշք ծաղիկներ, հետևորդներ ջան, այն որ չէի իմանում ծաղիկները քաղեմ, դաշտի մեխակ, էս դեղիններն ա հետաքրքիր, ոնց որ երիցուկ լինի փնջովը տենց, նարգիզները, զանգակները, էն ա, է, նարգիզ, զանգակ, էս նարգիզ չի, էս ա, հա, բա ինչ ա էդի, նարգիզ չի, Չէ, նարգիզ չի։ Ոյ, հրաշք, մի հատ հրաշք ինձանից բան չեմ անուն հորինում դնում, բայց համենայն դեպս սիրուն են։ Բա էս մեկը, էլի էսի, էսի, էսի։ Էն է դաշտից Հա, այնքան լավն էին։ Դե ես էլ որ ծաղիկ տենամ, պիտի քաղեմ։ Այդ մես ինչ անես։ Ես չեմ ժողել։ Բաղչա էթալու ես։ Ոչ, երեկ գնացի մեր ժողի։ Ես կարող եմ թամ։ Ես մա արա բան էի մարը, դու հեչ չէիր ալաղը։ Չէ։ Մալյան օգնեց, մի քիչ ուրց մաքրեցինք, գնաց, ես էլ շարունակում եմ մաքրելու, կերակուր եմ պատրաստում իհարկե, ուտելիք սարքեցի, հեսա Մերինը կգա տուն, այստեղ խառը գործեր եմ անում, մոռացել էի, գաթայի խմորումն է իմ սառեցրած, հանել եմ, քանի որ բոլորով շատ-շատ սիրում եմ փախլավա, փախլավա կպատրաստեմ, թող հետ գա, դա երեկվա կողմը մինչև խմորը հետ գա։ Ուրցերից էլ պրծում չկա։ Ինձ հարցրեք, Նազո, ուր ես գնացել, որտեղից ես գալի, եւ ես տխուր կասեմ՝ ուրցից։ Ուրցից, ինչու մաքրում, մաքրում եմ, պրծում չկա։ Մի հատ ցույց տամ։ Ահա։ Տեսեք, հետևորդներ ջան։ Է, հələ էսի ինչ ա, այսքանը մնացել ա, մաքրել ենք, այսքանը մնացել ա, բայց ասեմ, որ շատ լավ ուրց ա, խոտերից տենց ազատեմ, մաքրեմ, որ չորացնեմ։ Դանեմ մաքրեմ, փնջեր, փնջեր, ահա։ Ահա։ Այստեղ էլ ես պատվերներ եմ գրանցում, որ ուղարկեմ։ Թող մնա այստեղ, էս տանենք չխանգարի։ Եվ սա պարտադիր պետք է այսօր մաքրեմ, վերջացնենք։ Սա երեխեքն է կօգնեն։ Լիլիթ։ Ոй, չգիտեմ։ Ամեն մի տարածք իր յուրահատուկ համը ունի, հոտը ունի, այս ուրցի հոտը սուր, հավեսին հոտ է։ Տեսեք, որ արդեն ինքը սկսավ թառամել, են չի լինում։ Պիտի նստեմ, արագ մաքրեմ։ Սենց որ նկարեմ, ժամեր կտևի, հետևորդներ ջան, վերջում ցույց կտամ, որ մաքրել, պրծել եմ, ազատվել ենք, պարապ եմ, վերջում ցույց կտամ։ Ին ուղարկեցի, որ հաց բերի, հետևորդներ ջան, հավաքեմ, հաց դնենք, հաց ուտենք, լի, վայ, Ամեչի, այ Մերինե, մամայի աղջիկը եկավ, հետևորդներ ջան։ Իմ աշխատասեր գեղեցկուհին եկավ։ Բարև բոլորին։ Ինչպես է տրամադրությունը։ Մերի, ձեր լուքը ինչ արժի։ 0 դրամ։ 0 դրամ, արիստ է։ Ահա, Մերինե եկավ, բոլորով տանը, երեխաները տանը, կօգնեն ուրցը կմաքրենք։ Ուրց։ Նախ կերակրի բոլորիս։ Ուրցը, ձեր լուքը ինչ արժի, Մերի ջան։ 0 դրամ, որովհետև օդանավակայանի հագուստն է։ Չէ՞։ Այո։ Ինչ կա, չկա, լավ ես։ Երևում ա, որ լավ ես։ Ուրախ, զվարթ, առույգ։ Գոց է այսօր։ Ինչ կա, չկա։ Բան չէ, դու ասա։ Այսենց, աշխատանքային։ Ես գիտեմ գործի ես։ Չէ։ Արի, այդ համ գործի որ։ Հա։ Ինչի։ Ինչ ես ուզում գնաս։ Օ, ես քեզ ասել էի ձու խաշվի։ Ձու ուզում ես, հենա գցեմ խաշվի։ Էս ինչ է։ Պանիր ա համով։ Ես էլ ունեմ պանիր։ Գրեչկա, տա հեսա է Ուրիշ պանիր է։ Նիշ պանիր ա։ Պանիր։ Հետա մածուն, բան, ման, տաքացնեմ, հաց ուտենք, պանիր, մանիր, սալատ։ Խաշի։ Քանի հատ խաշեմ։ Մեկ հատ։ Մի հատի համար ձու են խաշում։ Երկու հատ։ Դե երկու հատ խաշի։ Երկու ձու խաշեմ։ Դե փոխվի, մոխվի, արի։ Նստենք հացը ուտենք, օգնողները շատացան, հետևորդներ ջան։ Երկու հատ ձու լվանամ, խաշենք։ Բերեցիր։ Հանի։ Հետևորդներ ջան, հաց մաց դնենք, հաց ուտենք։ Հետևորդներ ջան, մարդ ատենց ուրց պետք է բերի, հա, որ երկու օր մաքրի, էն էլ քյոմագով։ Ապալյան էլ ա եկել մասնակցում, խեղճին առավոտ կանչի, կեսօրին կանչի, երեկոյան էլ կամավոր եկավ։ Այսինքն ինձ պերեդաչի էր բերել, չէ՞։ Պերեդաչի հայերեն ոնց կասեն, ամալ, տեսակցության էր եկել ու համեղ ճաշ ա բերել։ Մի հատ էթանք տեսեք ինչ ընտիր ճաշ ա բերել, որ տեսա, ուրախացա։ Ջրիկ, բանջար, ջրալի ճաշ ա եփել, էլ ավելուկ, ալագյա, սֆտկուն, սֆտկունը ձեր ասած սպիտակ բանջարն ա։ Մի հատ համեղ ճաշ ա բերել, տաք-տաք, բայց դե ժամանակ չունեմ ուտեմ։ Ասում ա գնա նստի կեր, բայց մաքրեմ նոր։ Ստեղ էլ Մերինա փլավ ա եփել հավի կրծքամսով, գրեչկա ա, բայց դե ես էս բանջարն եմ ուտելու։ Ապրես, Ամալիա ջան։ Պետք է փռենք, մշակենք, չորացնենք։ Ահա, նստի, ասա նստի, բոլանը կարես, նստի, նստի, ասա մեկը կեթաս ուրցի։ Կեթամ, բայց հիմա մաքրեմ, պրծնեմ կեթամ։ Էս անգամ ուրիշ գյուղ, գրոհը Մարտիրոս ա լինելու, ձեր գյուղը։ Դու էլ պիտի գաս։ Ի՞նչ ա։ Ինչի՞։ Մարտիրոս ազատ էր, գրոհը էդ ուղղություններով ա։ Մկրատով լավ էր, հա։ Մկրատով։ Հա, ես վերցին բան եմ կտրում։ Այս չոր կոթերը։ Հա։ Էս ուրցը որ բերում ես, պիտի շուտ մաքրես, որ թառամում ա արդեն, դժվարանում ա։ Կարում ենք, է, դժվար ենք մաքրում։ Մի քիչ ա մնացել, մի քիչ։ Այսօր կպուզնես։ Բա որ քո ձեռն ա խառնվե, քո մատնն ա կպե, ոնց չպրծնեմ։ Էն մի անգամ էնով ա ասում, էն որ ինչ ասին, Ամալյան հասավ օգնության։ Բա Ամալյան հա հասնում օգնության։ Իր ասել։ Հա, Ամալյան հասավ ինձ օգնության։ մինչև էս ուրցը չպրծնեմ, ամալ, ես ճաշ ուտողը չեմ։ Ես տենց խասիաթ ունեմ։ Հա, ես կտաքացնեմ։ Հա, թող մի քիչ սառի։ Ես ուտեմ, դու նայես, դու գործ անես։ Ես մի քիչ առաջ եմ կերել, այլ ուշի ուշ կուտեմ ոնց։ Ուշ։ Չաղանաս հիմա վերջում։ Լսի, շլորը, մասուրը տրորում ես, իրա սոկը լցնում ես թթու մեջը, չէ՞։ Մասուրի սոկ սարքի, ես բին ես, արի կամ մի բաժան սոկ եմ սարքում, չասեմ, Հա։ մասուր եմ սարքել սոկ։ Տրորում ես, չէ՞։ Չեմ տրորել։ Հա։ Երազ քամիր եմ։ Հա։ Մարդ կա տրորում է։ Չէ, ես չեմ տրորել։ Մենք պլյուս չեմ ուզել մտնել։ Բա կնստվածք է։ Հա։ Մասուրով ապուրի պես։ Հետևորդներ ջան, անակնկալ, մեզ անակնկալ նվեր էին արել, կապված Աշոտի ծննդյան հետ, որ սենց լավ, կոչաղ, աշխատասեր տղա ունեմ, նվեր են արել։ Առաջին հայացքից Լիլիթը սենց նայեց, սենց մամա մեզ փոշեկուլ են նվիրել, ռոբոտ պիլասոս։ Նման ա, չէ՞։ Լիլիթը նայեց, սենց մամա մեզ ռոբոտ պիլասոս են նվիրել, ասում եմ Լիլիթ ջան, դա փոշեկուլ չի։ Եվ հիմա բացում ենք, հետևորդներ ջան, բացենք, տեսնենք ինչ է սա։ Իհարկե արդեն Վալբերիսում մենք բացել էինք այս նվերը, դե պարտադիր պետք է բացենք։ Այնքան զբաղված ենք եղել, որ հետևորդներ ջան, ահա, շատ զբաղված ենք եղել, մի քանի շուտվանից ստացել ենք ու այսպես դրել էի։ Ասեմ, որ սա էլեկտրական թավա է, տապակ է, էլեկտրական տապակ։ Շատ լավ բան է, այն որ մեջը կարող ես ձուկ տապակել, միս, նրբ երշիկ, հավի թև, մի խոսքով, կարող ես նաև բանջարեղեն էլ տապակել, դդմիկ, լավ բան է ինքը, ահա, միացրել ենք, ինքը աշխատում է, հա, վաֆլի պատրաստող սարքի նման է։ Ներքևից և վերևից ջեռոցվում, տաքացվում է, նաև այստեղ ուր է, այս կողմի վրա, հեսա, կա, որ անջատում ես վերևի հատվածը, ներքևի հատվածը, գրված է վերխ, նիզ, դուք կարող ես անջատել, եթե հարկ լինի։ Մի խոսքով շատ-շատ լավն է, դու մնում է մի օր մի բան սարքենք, օգտագործենք, տեսնենք, հարմար լինի, մի օր մի բան կսարքենք։ Շնորհակալություն շատ ուղարկողին, իհարկե մենք արդեն մեր շնորհակալությունը հայտնել ենք։ Ահա, սա շատ լավ բան է, հետևորդներ, կփորձենք մի օր, մի օր մի համեղ բան կպատրաստեմ, կտեսնենք ոնց է ստացվում, ինչպես է ստացվում, ասեմ, որ այն վաֆլի, որ սարքում էի, փանքեքները, շատ լավ լինում էր։ Այս վերջերս, քանի որ շատ-շատ զբաղված եմ, չեմ կարողանում սարքել, օգտագործել, բայց դե րոպեների բան է, մարդու մտքին տեղ լինի։ Ահա, և նորից գեղեցիկ խնամքով փաթեթավորեմ, դնեմ այն մի անկյունի վրա, թող մնա, մի օր մի հատ համեղություն ենք պատրաստելու։ Ինչու չէ, նաև այստեղ լավ ծնեբեկ կլինի պատրաստել։ Շատ, շատ համեղություններ են, որ մարդու մտահղացումը, երևակայությունը, որ շարժվի, ամեն ինչ էլ կարող է լինել։ Դե նորից շնորհակալություն, սա էլ մեր անակնկալը։